Մեկտարի առաջ տեղի ունեցած ողբերգական սպանության նախաքննությունն ավարտվել է։ Դեռևս 2022 թվականի մայիսի 5-ին մեր թողարկման ժամանակ անդրադարձել էինք Արմավիրի մարզի գյուղերից մեկում 45-ամյա բնակչի կողմից նախկին կնոջ հարազատներին հրազենային վիրավորում պատճառելու դեպքին։ Ընտանիքի անդամներից երկուսը մահացան, մեկը ստացավ մարմնական վնասվածքներ և այս ամենի հիմքում ի սկզբանե հարազատների կողմից չընդունված ամուսնությունն էր։ Լայր Թարությունյանը ամուսնացել էր հարազատ հորաքրոջ աղջկա հետ։ Չնայած որ զույգը համատեղ մեկ հարկի տակ բնակվել էր մոտ 20 տարի, միևնույն է, հարազատները ոչ մի կերպ չեն համակերպվել այդ ամուսնության հետ։ Ինչի արդյունքում Լայր Թարությունյանը պարբերաբար արժանացել է վիրավորանքների և լարված հարաբերություններ է ունեցել հատկապես կնոջ եղբոր Արամ Մարտիրոսյանի հետ, ով հանդիսանում է նաև իր եղբայրը։ Ստեղծված լարված հարաբերությունները ժամանակի ընթացքում այնքան են սրվել, որ հանգեցրել են նման դաժան սպանության։ Սակայն այսօր արդեն պարզ է դարձել, որ տղամարդը ցանկացել է սպանել ոչ թե կնոջ հորն ու մորը, այլ նրանց որդուն, այսպես ասած, աներձակին։ Հիշեցնենք, որ ապրիլի 21-ին ժամը 00:15-ի սահմաններում նոր Արմավիր գյուղից Նալբանդյան տանող ճանապարհին հնչած կրակոցների հետևանքով դեպքի վայր մեկնած օպերատիվ քնչական խումբը պարզել էր, որ Նալբանդյան գյուղի տներից մեկի բակում տեղի ունեցած վիճաբանության ժամանակ տանտիրոջ Փեսան, նույն գյուղի բնակիչ Լայր Թարությունյանն իր անվամբ գրանցված 12 տրամաչափի որսորդական հրացանից կրակել էր նախկին կնոջ հոր, նրա կնոջ և որդու ուղությամբ, ինչի հետևանքով գլխի շրջանում վնասվածքներ ստացած տանտերը 68-ամյա Էդիկ Մարտիրոսյանը մահացել էր, նրա 40-ամյա որդին և 71-ամյա կինը մարմնական վնասվածքներով տեղափոխվել էին հիվանդանոց։ Հերթական անգամ 2022 թվականի ապրիլի 21-ին երեկոյան ժամի Արամ Մարտիրոսյանը կրկին Այլանդյան շրջանում իր հասցեին հնչեցրել է վիրավորական արտահայտություններ, ինչի մասին նույն օրը տեղեկացրել են իրեն, և ինքը որոշել է հանդիպել Արամ Մարտիրոսյանի հետ պարզաբանումներ ստանալու նպատակով այդ հարցին վերջնական լուծում տալու համար։ Դեպքի օրը Լայր Թարությունյանը իրեն պատկանող ավտոմեքենայով գնացել էր Նալբանդյան գյուղ և հանդիպելով աներորդուն առաջարկել էր գնալ Ջամվիտա գյուղի տարածք պարզաբանումներ կատարելու։ Այդ ժամանակ իր պնդմամբ ինքնապաշտպանական նպատակներով իր հետ վերցրել էր նաև իրեն պատկանող որսորդական հրացանը։ Արամ Մարտիրոսյանը չի գալիս իր ետևից, շրջադարձ է կատարել, նորից գնացել է այն վայրը, որտեղ եղել է Արամ Մարտիրոսյանը, տեսնելով, որ այնտեղ վերջինս այլևս այնտեղ չի, անմիջապես ու մեքենան վարել է դեպի Արամ Մարտիրոսյանի տամբակ, որտեղ ասնելուն պես նկատել է, որ Արամ Մարտիրոսյանը իջնում է ավտոմեքենայի ղեկից, իր գազել մակնիշի ավտոմեքենայի ղեկից և փորձում է մտնել տուն։ Կանգնել է նրա մեքենայի կողմ, նրան հայտնել, որ իր հետ խոսելու բան ունի, նրան հայտնել, որ պիտի գնային պարզաբանումներ։ Արամ Մարտիրոսյանը սակայն հայտարարել, որ նա նրա հետ խոսելու բան չունի, որից հետո մտել է տուն։ Երբ Լայր Թարությունյանը տան բակում սպասում էր աներորդուն, տանից դուրս էր գալիս կնոջ հայրը, Էդիկ Մարտիրոսյանը, և մոտենալով վերջինի սկսել էր սեռական բնույթի հայհոյանքներ հնչեցնել, ինչպես նաև քարերով և ոտքերով հարվածներ հասցնել Լայր Թարությունյանի ավտոմեքենային։ Էդիկ Մարտիրոսյանի այդ պահվածքի ընթացքում դուրս են եկել նաև Արամ Մարտիրոսյանը և Էդիկ Մարտիրոսյանի կինը Սիլվարդ Հարությունյանը։ Այդ ընթացքում ինքը Էդիկ Մարտիրոսյանի նման պահվածքից հնչեցած հայհոյանքներից խիստ ունից դուրս է եկել, իջել է ավտոմեքենայից, միաժամանակ ավտոմեքենայի սրահից վերցրել է իրեն պատկանող նշված որսորդական հրացանը, այն փողոցում լիսկավորել է թվով 5 փամփուշներով, որոնք եղել են մանրագիտակներով լիսկավորված։ Լայր Թարությունյանն իջնելով ավտոմեքենայից, իր հետ վերցնելով որսորդական լիսկավորված հրացանը, կրկին հորդորել էր Էդիկ Մարտիրոսյանին հեռանալ։ Սակայն վերջինս ըստ Լայր Մարտիրոսյանի ոչ միայն շարունակել էր հայհոյանքները, այլև սկսել էր սպանության սպառնալիքներ հնչեցնելով մոտենալ Լայր Թարությունյանին։ Այդ հրացանով մեկ կրակոց է արձակել դեպի վերև, սակայն տեսնելով, որ Էդիկ Մարտիրոսյանը շարունակում է գնալ իր ուղությամբ, մեկ կրակոց է արձակել, երկրորդ կրակոցը արձակել է գետին, այնուհետև երրորդ կրակոցը արձակել է անմիջապես Էդիկ Մարտիրոսյանի վրա, անմիջապես նրա ուղությամբ, և արձակած կրակոցից վերջինս ընկել է գետնի։ Դրանից հետո այլևս չի կարողանում հիշել հետագա իր կատարած գործողությունները, թե ում ուղությամբ դրանից հետո արձակ են մնացած
երկու կրակոցներ։ Կրակված մնացած պարկուչների հետևանքով մահացավ իր հորաքույր Սիլվա Արթարությունյանն ու ծանր մարմնական վնասվածքներ ստացավ վերջինիս որդին Արամ Մարտիրոսյանը։ Լայեր Թարությունյանը դեպքի օրը ինքնակամ ներկայացել էր ոստիկանության Արմավիրի բաժին եւ տվել ինքնախոստովանական ցուցմունք։ Վերջինս ներկայացրել էր նաեւ հանցագործության գործիք հանդիսացող հաշվառված որսորդական հրացանը։ Կրակոցներն արձակելուց հետո նստել էր իր ավտոմեքենան այդտեղ գտնվող անմիջապես գնացել եւ ներկայացել էր ոստիկանության Արմավիրի բաժին։ Միաժամանակ ներկայացնելով նաև որսորդական նշված հրացանը եւ չկարակված թվով 6 փամփուշները։ Այս 1 տարվա ընթացքում նախաքննական մարմինը կատարելով մի շարք փորձաքննություններ, հարցաքննելով դեպքին մասնակից եւ ականատես անձանց, նախաքննության ավարտ հայտարարեց։ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի Արմավիրի մարզային քնչական վարչության հատուկ կարևորության գործերով ավագ քնիչի խոսքերով նախաքննության ընթացքում հիմնավորվել է այն հանգամանքը, որ ընտանիքի անդամների միջև ի սկզբանե եղել են լարված հարաբերություններ, պայմանավորված բարեկամ հանդիսացող երկու անձանց ամուսնությամբ։ Դեռևս 20 տարի առաջ Արմավիրի մարզին Ալբանյան գյուղի բնակիչ Լայեր Թարությունյանը ամուսնացել է իր հորաքրոջ տղաստեր Գոարիկ Մարտիրոսյանի հետ։ Վերջինիս ամուսնության փաստով պայմանավորված նրանց ընտանիքի անդամների միջև տեղի ունեցել վիճաբանություններ, վերջիններս ընտանիքի անդամները չեն ընդունել ինչպես Գոարիկ Մարտիրոսյանի եւ Լայեր Թարությունյանի ամուսնության հանգամանքը պայմանավորված ազգակցական կապի առկայությամբ։ Այս 20 տարիների ընթացքում եղել են վիճաբանություններ, միմյանց չեն ընդունել, հարազատական կապը, հարազատական շփումներ ընդհանրապես տեղի չունեցել նրանց միջև, բացի այդ կոնկրետ քրեական գործով ձեռք բերված փաստական տվյալներով հիմնավորվել է, որ Լայեր Թարությունյանը եւ Գոարիկ Մարտիրոսյանի ամուսնության հանգամանքը իրանց հարազատները չեն ընդունել, գործով տուժող Արամ Մարտիրոսյանը ամեն վիճաբանության ընթացքում, ինչպես նաև գյուղում, տեղեկություններ է տարածել Լայեր Թարությունյանի մարդկային հատկանիշների վերաբերյալ, վատ արտահայտվելով, տարբեր տեսակի արտահայտություններ անելով։ Նախաքննությամբ հիմնավորվել է, որ դեպքից 1 օր առաջ գործով տուժող Արամ Մարտիրոսյանը հերթական անգամ վատ արտահայտություններ է կատարել Լայեր Թարությունյանի հասցեին։ Հերթական անգամ Լայեր Թարությունյանի հասցեին գործով տուժող Արամ Մարտիրոսյանը վատ արտահայտություններ է կատարել դեպքից 1 օր առաջ, մասնավորապես հանդիպելով գյուղում Լայեր Թարությունյանի հասցեին արտահայտություններ է կատարում, որի մասին տեղեկանում է Լայեր Թարությունյանը հենց դեպքի կատարման օրը։ Լայեր Թարությունյանի հանցավոր գործողությունների ընթացքում Արամ Մարտիրոսյանը գտնվել է տան դարպասների դիմաց կայանված Գազել Մագնիշի ավտոմեքենայի ետնամասում եւ ստացել առողջության թեթեւ վնասի հատկանիշներ չպարունակող վնասվածքներ։ Նախաքննական մարմնի հաղորդմամբ Լայեր Թարությունյանը նպատակ է ունեցել կյանքից զրկել Արամ Մարտիրոսյանին, որի վերաբերյալ գործով ձեռք են բերվել բավարար ապացույցներ։ Այս հանգամանքների վերաբերյալ գործով ձեռք են բերվել շատ կոնկրետ փաստական տվյալներ, մասնավորապես Բեռնատար ավտոմեքենայի դեպքի վայրի զննության Բեռնատար ավտոմեքենայի փայտե հատվածների զննությամբ հայտնաբերվել է մանրագնդակների շեշմահայերը, մանրագնդակների հետքերը, ինչպես նաև և թափանցող և կույր հետքեր, որոնք ուղված են եղել դեպի Արամ Մարտիրոսյանի ուղղությամբ։ Դրանք ամբողջությամբ վերցվել են, քրեական գործի նախաքննության ընթացքում նշանակվել են մի շարք փորձաքննություններ, այդ թվում հիմնավորվել է նշված մանրագնդակների կրակոցի առկայությունը Լայեր Թարությունյանի կողմից հետագայում կամովին ներկայացված որսորդական հրացանով։ Մենք կապ հաստատեցին գործով տուժող Արամ Մարտիրոսյանի հետ, սակայն վերջինս հրաժարվեց պատասխանել մեզ ուզող հարցադրումներին։ Ձեռք բերված բավարար ապացույցների հիման վրա 45-ամյա տղամարդուն վերջնական մեղադրանք է ներկայացվել Հայաստանի Հանրապետության նախկին քրեական օրենսգրքի 104-րդ հոդվածի 2-րդ մասի առաջին կետով, նրա նկատմամբ որպես խափանման միջոց է կիրառվել կալանավորումը։ Նշված հանցավոր առաջներ կատարելու հետ կապված Լայեր Թարությունյանի ներկայացվել է մեղադրանք, գործը մեղադրական եզրակացությամբ հանձնվել է դատավարական հսկողություն իրականացնող դատախազին։ Մեղադրական եզրակացությունն արդեն իսկ հաստատվել եւ ուղարկվել է Արմավիրի մարզի առաջին այծյանի ընդհանուր իրավասության դատարան։
Traficingi ընթարկված անձիկ շատ հաճախ չեն գիտակցում, որ իրենց ենթարկում են շահագործման, իսկ խնդրի լրջությունը հասկանալուց հետո փորձում են դուրս գալ այդ անելանելի իրավիճակից. Հենց այդպիսի մի դեպք գրանցվեց վերջերս 2 տարուց ավել Երևան քաղաքի 45-ամյա բնակչուհին 24-ամյա կնոջն ամենօրյա ռեժիմով ենթարկել էր սեռական շահագործման. Իր վաստակած գումարն օրական միջինը 50,000 դրամի փոխանցել 45-ամյա կնոջը. Այս ընթացքում շահագործման ենթարկողը 24-ամյա կնոջ անունից և նրա համաձայնությամբ տարբեր անձանցից պարտքով ձեռք է բերել հագուստ, սնունդ և այլ իրեր։ Երբ 24-ամյա կինը ցանկացել է դադարեցնել իր նկատմամբ շահագործումը և այդ մտադրության մասին հայտնել է 45-ամյա կնոջը, վերջինիս կողմից ենթարկվել է ծեծի, պարբերաբար նրա հասցեին հնչեցվել են բռնության սպառնալիքներ։ Բարեբախտաբար իրավապահ մարմինների պրոֆեսիոնալ աշխատանքի արդյունքում հնարավոր է եղել դադարեցնել տեղի ունեցած հակաօրինական իրադարձությունները։ 45-ամյա կինը երիտասարդ կնոջը սեռական շահագործման է ենթարկել 2022 թվականից սկսած, իսկ երբ կինը հրաժարվել է կնոջ պարտադրանքը կատարել, վերջինս բռնության է ենթարկել նրան։ Երևան քաղաքի 45-ամյա բնակչուհին տեղեկանալով 24-ամյա կնոջ կողմից մարմնավաճառությամբ զբաղվելու ցանկության մասին նրան առաջարկել է իր ենթակայությամբ զբաղվել դրանով, խոստանալով ապահովել հաճախորդներով, ինչին վերջինս համաձայնվել է։ Այդպիսով 45-ամյա բնակչուհին 24-ամյա կնոջն ամենօրյա ռեժիմով ենթարկել է սեռական շահագործման։ 45-ամյա կինը ներկայացրել է իր կողմից այսպես ասած մարմնավաճառությամբ զբաղվելու պայմանները, որոնք իրականության հետ ընդհանուր կապեր չեն ունեցել, ներկայացրել է, թե իրենք աշխատում են բացառապես հյուրանոցում, զանգերով են աշխատում, լավ պայմաններ են ներկայացրել, այսպես ասած գայթակղիչ պայմաններ են ներկայացրել, և 24-ամյա քաղաքացին այդ ամենին հավատալով համաձայնվել է և որոշել է նրա կազմակերպմամբ զբաղվել մարմնավաճառությամբ։ Մի քանի օր աշխատելուց հետո արդեն 45-ամյա կինը ներկայացրել է, որ հաճախորդներ չունենք, որպեսզի արդեն ունենք հաճախորդներ, պետք է դուրս գանք և փողոցում կանգնենք, որի մասին նախորդ որևէ խոսակցություն, որևէ խոսք չի եղել։ Դրանից բացի 45-ամյա կինը 24-ամյա կնոջ անունից և նրա համաձայնությամբ տարբեր անձանցից պարտքով ձեռք է բերել հագուստ, սնունդ և այլ իրեր, որոնց համար պարտքերը պարտավորվել է մարել երիտասարդ կինը։ Ուրճացնելով նշված պարտքերը, Երևան քաղաքի բնակչուհին 24-ամյա կնոջից պահանջել է ամենօրյա ռեժիմով աշխատած գումարը տալ իրեն։ Դրանից երիտասարդ կնոջը վերադարձնելով ընդամենը կենսական կարիքները հոգալու համար բավարար դրամական միջոցներ։ 45-ամյա կինը հայտնել է, որ ինքը նաև կարող է պարտքով ապրանքներ վերցնի տարբեր անձանցից, այդ մասին մասին նաև 24-ամյա քաղաքացին, և համաձայնվել են, որ համատեղ գնան առևտրականներից, տարբեր առևտրականներից հագուստ կամ սնունդ գնեն, և այդ ընթացքում այդ առևտրականները ճանաչել են 45-ամյա կնոջը, 24-ամյա քաղաքացին չեն ճանաչել և կապը պահել են այդ կնոջ հետ, և այդ կինը օգտվելով նաև այդ հանգամանքից այդ պարտքերը ժամանակի ընթացքում ուրճացրել է, առանց որևէ հիմքերի ավելացրել այդ պարտքերը, և այնպես է ստացվել, որ 24-ամյա քաղաքացին ամեն օր պարտադիր վճարումներ, այսպես ասած, կատարելով, երբ որ 10 օր հետո արդեն այնքան գումար վճարել է, որը բավարար է պարտքերը մարելու համար, 45-ամյա կինը ասել է, որ դեռևս այդ գումարը չի վճարվել, ու վերջինս անդադար, անվերջանալի թվացող այդ պարտքերի տակ ամեն օր աշխատել է, աշխատածը կամ ամբողջությամբ, կամ գոնե մեծ մասը փոխանցել է 45-ամյա կնոջ։ Ժամանակի ընթացքում 24-ամյա կինը, գիտակցելով, որ ենթարկվում է սեռական շահագործման, 45-ամյա կնոջը հայտնել է, որ այլևս չի ցանկանում զբաղվել մարմնավաճառությամբ, որի կապակցությամբ վերջինիս կողմից ենթարկվել է ծեծի, պարբերաբար նրա հասցեին հնչեց են բռնության սպառնալիքներ։ Երբ որ եղել են օրեր, որ 24-ամյա կինը չի ցանկացել աշխատի, դա առաջացրել է 45-ամյա կնոջ զայրույթը, վերջից հարկադրել է այդ թվում նաև սպառնալիքներով, վիրավորանքներով, ծեծով հարկադրել է, որ չէ, պետք է աշխատես, առողջության համար հետագայում վտանգ սպառնացող եղանակներով բոլոր դեպքերում մատուցել է ծառայությունները, որպեսզի աշխատի գումար և դա այդ գումարի մասը։ Երբ որ 24-ամյա կինը զգալով, որ ինքը արդեն փաստացի ենթարկվում է շահագործման, գնացել ասել է, որ ես էլ չեմ ցանկանում զբաղվել դրանով, որը ավելի մեծ զայրույթ է առաջացրել 45-ամյա կնոջ մոտ, ով իր հերթին ծեծի է ենթարկել, բոլոր դեպքերում պետք է աշխատես, հիվանդանալ չկա, չկարանալ չկա, չուզենալ չկա։
Etcă aşchatăng. Este am înțeles că îmi navorvela că dacă un gortop zărc berbat, bavarar pasta can hanga manknerov, iev apatus nerov. Iar cuazar xaner cu tva cani noiemberi xaner cu sitz minci iar cuazar xaner ect tva cani marti meca. Iar evani carasun hinga mi-a cănoche. Unetat ai spes coșfat part ki gumare. Vicare lu parta drankov. Xanchor samia kine artachi pogotum jura canchur or har cadervat zbag vele marmna vajarutam. Isk vastakat gumar norakan micine hisun hazar dram pohancele caras. Բնական խոզարկություն կատարելու պահին հայտնաբերվել է նշված քաղաքացին եւ անմիջապես ձերբակալվել է եւ ներկայացվել է նախաքննական մարմնին եւ դրանից հետո կատարվել է նաեւ բնականում խոզարկությունը, որի արդյունքում հայտնաբերվել են որոշակի ապացուցական նշանակություն ունեցող իրեր եւ առարկաներ, մասնավորապես թվով 3322 հատ ժամկետնած պահպանակներ, ինչպես նաեւ որոշակի փաստաթղթեր, գրառումներ պարունակող նոթատետրեր, որոնցով հաստատվել է պարտքեր ունենալու որոշակի ժամանակ վճարումներ կատարելու հանգամանքները։ Նշված քաղաքացին ձերբակալվել է, նրան ներկայացվել է մեղադրանք, առաջադրված մեղադրանքում իրեն մեղավոր չի ճանաչել եւ որոշում է կայացվել նրա նկատմամբ որպես խափանմիջոց կալանավորումը կիրառելու համար միջնորդու ներկայացնել դատարան եւ դատարանը միջնորդունը բավարարել է եւ նշված անձի նկատմամբ որպես խափանմիջոց կիրառվել է կալանավորումը 2 ամիս ժամկետով եւ նա տեղափոխվել է համապատասխան քրեակատարողական հիմնը։ Նախաքննությունը շարունակվում է դեպքի բոլոր հանգամանքները պարզելու ուղղությամբ։ Չայնցաբան քաղաքի բնակիչը պարբերաբար իր տան շքամուտքում իրեն ուղված սպառնալիքներ պարունակող նամակներ է հայտնաբերել։ Ձեռագիր եւ մի շարք տարական սխալներ պարունակող գրառումները սկզբնական շրջանում անհանգստություն չեն առաջացրել ընտանիքի անդամների մոտ։ Սակայն երրորդ նամակը ստանալուց հետո Չարենցավան քաղաքի բնակիչն արդեն դիմել է իրավապահ մարմիններին։ Նամակների միջոցով անհայտ անձը գումար էր պահանջում եւ սպառնում իր պահանջը չկատարելու դեպքում սպանել Չարենցավան քաղաքի բնակչի տիկնոջը։ Ով էր ի վերջո սպառնալիքներ պարունակող ձեռագիր նամակների հեղինակն ու ինչու էր սպառնում քաղաքացուն։ Փորձել ենք պարզել Չարենցավան քաղաքի քնչական վարչությունից։ 5 միլիոն դրամ պատրաստիր, եթե չես ուզում կնոջդ վնասեմ։ Այս 3 սպառնալիք պարունակող նամակները անհանգստանալու տեղիք են տվել ընտանիքի անդամներին եւ վերջիններս դիմել են իրավապահ մարմիններին պարզելու նամակների հեղինակի ինքնությունը։ 2022 թվականի նոյեմբերի 26-ին ժամը 10:00-ից 12:00-ն ընկած ժամանակահատվածում Չարենցավան քաղաքի բնակիչը իր բնակարանի դրան առջև տեսել է տեղադրված թուղթ, որի վրա եղել է 5 միլիոն դրամի պահանջ, ինչպես նաև այն չվճարելու դեպքում բռնություն գործադրելու, կյանքից զրկելու սպառնալիքներ պարունակող ձեռագիր գրառում։ Հաջորդ օրը նույն բնակարանի շքամուտքին նմանատիպ գրառումներով թուղթ է նկատել նաև հիշալ քաղաքացու կինը։ Դեպքի վերաբերյալ քաղաքացին հաղորդում է ներկայացրել։ 2022 թվականի դեկտեմբերին ազգային անվտանգության ծառայության քննչական դեպարտամենտում քաղաքացի Փաշյանի հաղորդման կապակցությամբ խոշոր չափի շորտման հատկանիշներով հարուցված թիվ 582-443-22 քրեական վարույթը ստացվել է Կոտայքի մարզային քնչակավարության Չարենցավանի քնչական բաժնում։ Մասնավորապես դեպքը վերաբերում էր տվյալ պահին դեռևս չպարզված անձի կողմից Փաշայանին ձեռագիր նամակներով սպառնալիքներ հնչեցնելու եւ սպառնալիքներով զուգորդված նամակներով խոշոր չափի գումար, շուրջ 5 միլիոն դրամ գումար պահանջելու վերաբերյալ։ Նախաքննության ընթացքում իրականացվել են քնչական եւ վարույթային պլանավորված գործողություններ։ Արգրավել են դեպքի վայրի մոտակա տարածքում տեղադրված տեսախցիկների տեսագրությունները, նշանակվել է դատաձեռագրաբանական փորձաքննություն, հարցաքննվել են մի շարք անձինք։ Պարզվել է ենթադրյալ հանցագործությունը կատարած անձի ինքնությունը, ով նույն շենքի բնակիչ է հանդիսանում։ Նախաքննության ընթացքում տեղեկություններ ստացվեցին, որ առերևույթ ենթադրել հանցագործությունը հնարավոր է կատարած լինի նույն շենքի բնակիչ 20-ամյա Հակոբյանը։ Այդ ուղղությամբ ձեռնարկված քնչական և օպերատիվ հետախուզական համատեղ միջոցառումների արդյունքում տեղեկությունները հաստատվեցին, ստացվեցին Հակոբյանի ձեռագրի ազատ և պայմանական ազատ նմուշները, որը նշանակվեց դատաձեռագրաբանական փորձաքննություններ։ Դատաձեռագրաբանական փորձաքննության եզրակացության հիմնավորվեց, որ իրականում սպառնալիքներով զուգորդված
գումարի պահանջի վերաբերյալ նամակները իրականում գրվել էր հենց Հակոբյանի կողմից։ Բավարար ապացույցների համակցությամբ միջնորդությունն է ներկայացվել 2023 թվականի մարտի 23-ին, միջնորդությունը ներկայացվել Կոտայքի մարզի դատախազությունում տվյալ քրեական վարույթով հսկողություն իրականացնող դատախազին, որից հետո դատախազի կողմից որոշում է կայացվել Հակոբյանի նկատմամբ հանրային քրեական հետապնդում հարուցելու մասին քրեական օրենսգրքի 258 հոդվածի 2-րդ մասի 10-րդ կետով որպես խոշոր չափերի շորթում։ Մեղադրանք է ներկայացվել Հակոբյանին տվյալ հոդվածով, ով առաջադրված մեղադրանքում իրեն մեղավոր չի ճանաչել, հերքելով իր առնչությունը կատարված ենթադրյալ հանցագործությանը, ինչը ըստ վարույթ իրականացնող մարմնի համոզմունքի նպատակ է հետապնդում քրեական պատասխանատվությունը պարճից խուսափելու, և նրա պատճառաբարությունները հերքվել են, իսկ նրա ներկայացված մեղադրանքը հիմնավորվել է նախաքննությամբ ձեռքբերված բավարար ապացույցների համակցությամբ։ 2023 թվականի մարտի 31-ին քրեական վարույթը մեղադրական եզրակացությամբ ըստ մեղադրանքի Հակոբյանի իմ կողմից հիշատակված հոդվածով ուղարկվել է դատարան։ Մենք կապ հաստատեցինք գործով տուժող հանդիսացող Չարենցավան քաղաքի բնակչի հետ, սակայն վերջինս հրաժարվեց խոսել տվյալ թեմայով։ Իսկ գործով մեղադրյալի պաշտպան Անժելիկա Հակոբյանը մեր զանգերին անպատասխան թողեց։ Նախաձեռնված քրեական վարույթի նախաքննությունն ավարտվել է, գործը հանձվել է դատարան։ 34-ամյա տղամարդը հետապնդել, այնուհետև հրազենային վիրավորում է պատճառել կնոջը։ Հանցավոր գործողությունն ավարտելուց հետո դիմել է փախուստի։ Իրավապահ մարմիններին հաջողվել է պարզել, որ տղամարդը վերցնելով իրանչափահաս երեխաներին գնացել է Գեղարքունիքի մարզ։ Ավելի ուշ օպերատիվ տեղեկություններն իրացնելիս ոստիկանության մարտուն ու բաժնի ծառայողները ձերբակալել են 34-ամյա տղամարդուն։ Վերջինիս անձնական խուզարկության ժամանակ հայտնաբերվել է թմրանյութ։ Ապրիլի 5-ին Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնից ոստիկանության քանաքեր Զեյթունի բաժին հաղորդում էր ստացվել, որ ոտքի հրազենային վնասվածքով բուժակնության է տեղափոխվել 32 ամյա միկին։ Ոստիկանության քանաքեր Զեյթունի բաժնի անչափահասների գործերով եւ ընտանիքում բռնության կանխարգելման բաժանմունքի եւ քրեական հետախուզության բաժանմունքի ծառայողների կողմից ձեռնարկված համարի օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզվել է, որ 2023 թվականի ապրիլի 5-ին ժամը 09:40-ի սահմաններում Երևան քաղաքի Նորաշխարհյան 17 հասցեի դիմաց Միցուբիշի Մագնիշի 97XO001 հաշվառման համանիշի ավտոմեքենայի սրահում Մարիամ Համբարյանի ամուսին Արայիկ Զորաբյանը կենցաղային հարցերի շուրջ առաջացած վիճաբանության ժամանակ իր մոտ եղած օդաճշիչ ատրճանակով կրակել և նույն ատրճանակի բռնակով հարվածել է կնոջ գլխին, պատճառելով մարմնական վնասվածք։ Մեր ձեռքի տակ հայտնված տեսանկարահանող սարքերի տեսագրությամբ երևում է, թե ինչպես է կինը խուճապահար փախչում ավտոմեքենայից, իսկ տղամարդը զենքը ձեռքին դուրս գալով կնոջ ետևից սկսում է հետապնդել և կրակոցներ արձակել վերջինիս ուղությամբ։ Մեր ունեցած տեղեկությունների համաձայն կինը ամուսնուն խնդրել է իրեն տեղափոխել իր հայրական տուն, որի ընթացքում զույգերի միջև սկսվել է վիճաբանություն, իսկ վիճաբանության թեման եղել է իրենց ամուսնալուծության հարցը։ Հանցանք կատարած 34-ամյա տղամարդը ոստիկանության Գեղարքունիքի մարզային վարչության Մարտունու բաժնի և Գեղարքունիքի մարզի պարեկային ծառայողների կողմից Լիշ գյուղում հայտնաբերվել, ձերբակալվել և տեղափոխվել է ոստիկանության Մարտունու բաժին։ Անձնական խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվել է բյուրեղանման սպիտակ զանգված։ Փաստի արդիվ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի Երևան քաղաքի վարչության քանաքեր Զեյթունի բաժնի քնչական բաժնում նախաձեռնվել է քրեական վարույթ, նույն օրը Արայիկ Զորաբյանը ձերբակալվել և տեղափոխվել է ոստիկանության քանաքեր Զեյթունի բաժին։ Ոստիկանության քանաքեր Զեյթունի բաժնի անչափահասների գործերով և ընտանիքում բռնության կանխարգելման բաժանմունքի կողմից վերջինս վերցվել է կանխարգելիչ հաշվառման, վերջինիս նկատմամբ կիրառվել է անհետաձգելի միջամտություն կայացնելու որոշումը։ Կազմված փաստաթղթերը ներկայացվել են նախաքննական մարմին, փաստի արդիվ նախաձեռնվել է քրեական վարույթ։ Երևան քաղաքի բնակիչը մի խումբ անձանց հետ վիճաբանության մեջ է մտել Ջրվեր շամայնքի 49-ամյա բնակչի, վերջինիս որդու և մի քանի այլ անձանց հետ տաղավարի հողատարածքի ձևափոխման հարցի շուրջ։ Սկսված ծեցկրտուքի ժամանակ Ջրվեր շամայնքի բնակիչը վայր է ընկել, իսկ Երևան քաղաքի բնակիչը քննությամբ իր մոտ պահվող հրազենից կրակոց է արձակել 49-ամյա տղամարդու գլխի ուղությամբ, պատճառելով մարմնական վնասվածք, ապա իր հետ դեպքի վայր եկած անձանց հետ դիմել է փախուստի։ Կյանքի հետ անհամատեղելի վնասվածք ստացած տղամարդը հիվանդանոցում մահացել է։ Ջրվեշ համայնքում տաղավարի շուրջ ծակած վիճաբանությունն ավարտվել է դաժան սպանությամբ։
Մարտի 1-ին Սուրբ Գրիգոր լուսավորիչ բժշկական կենտրոնից ահազանգ է ստացվել, որ պոլիտրավմա հրազենային ախտորոշման պանգիտակից վիճակում իրենց մոտ բուժօգնության է տեղափոխվել Ջրվեժ համայնքի բնակիչ Գևորքյանը։ Նշված ահազանգի կապակցությամբ քնչական կոմիտեի Կոտայքի մարզային քնչական վարչության Աբովյանի քնչական բաժնում նախաձեռնվել է քրեական վարույթ։ Քրեական վարույթի նախաքննության ընթացքում իրականացվել են միշակ դատավարական գործողություններ, հարցաքննվել են անձինք, դեպքի նականատես, վարույթային այլ մասնակիցները, իրականացվել են այլ դատավարական գործողություններ։ Ինչի ընթացքում մարտի 2-ին ժամը 18:07-ին կրկին Սուրբ Գրիգոր լուսավորիչ բժշկական կենտրոնից ահազանգ է ստացվել համաձայն, որի Գևորքյանը գիտակցության չգալով վերակենդանացման բաժանմունքում մահացել է։ Քրեական վարույթի նախաքննության ընթացքում պարզվեց, որ Ջրվեժ համայնքի բնակիչը մարմնական վնասվածքը ստացել է վիճաբանության ընթացքում։ Մի խումբ երիտասարդներ Ջրվեժ համայնքի տաղավարներից մեկը ցանկանում էին փոփոխել այդտեղ համապատասխան հուշակար տեղադրելու մտադրությամբ, սակայն երիտասարդների այդ մտադրությունը զայրույթ էր առաջացրել տաղավարը ժառանգությամբ ստացած անձի մոտ, ինչի հետևանքով մի խումբ երիտասարդների միջև բուրըն վիճաբանություն էր սկսվել։ Նախաքննության ընթացքում պարզվել է, որ 34-ամյա անձը իր ընկերների հետ միասին 2023 թվականի մարտի 1-ին ժամը 22:00-ի սահմաններում այցելել են Կոտայքի մարզի Ջրվեժ համայնքի 6-րդ փողոցի 2-րդ փակուղու 2-րդ հասցեում գտնվող Խանութ սրահի դիմահայաց հատված, որտեղ խոսակցություն են ունեցել նշված վայրում առկա տաղավարի ձևափոխման հարցի շուրջ։ Տեսեք, ես ներկայացնեմ վիճաբանության բում պատճառը սկսվել է տաղավարից, որտեղ ես այդ աղբյուրն է տեղադրված, այս տաղավարը պետք է ձևափոխվեր, անձինք հավաքվել են, ներկայացնում է տաղավարի ձևափոխման գործողություններ, թե ինչ պետք է իրականացնեն։ Խոսակցության ընթացքում վերջիններից է մոտեցել Գևորքյանը, ում հետ տեղի ունեցել վիճաբանություն, վիճաբանության ժամանակ 34-ամյա անձը կիրառելով հրազենային վնասվածք է հասցրել Գևորքյանին, ինչից հետո դիմել են փախուստի։ Տարածքում առկա տեսանկարահանող սարքերը ֆիքսել են դեպքի ողջ մանրամասներն ու կրակոցներ արձակած անձին, ով վիճաբանության ընթացքում իր մոտ առկա հրազենով կյանքի հետ անհամատեղելի վնասվածք հասցրեց երիտասարդին։ Ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում տվյալներ են ստացվել, որ Գևորքյանին սպանել է Երևան քաղաքի բնակիչ 34-ամյա մի անձ, ով նախաքննության ընթացքում ոստիկանության Կոտայքի բաժնի ծառայողների կողմից ներկայացվել է քնչական Կոտայքի մարզային վարչության Աբովյանի քնչական բաժին։ 2023 թվականի մարտի 31-ին 34-ամյա անձը ձերբակալվել է և ներկայացվել է վարույթն իրականացնող մարմնին, վերջինիս նկատմամբ կիրառվել է խափանման միջոց, կալանավորում է 2 ամիս ժամկետով և տեղափոխվել է արմավիր քրեակատարողական հիմնարկ։ Նախաքննությունը շարունակվում է, ձեռնարկվում են բոլոր միջոցառումները, միջադեպին մասնակից մյուս անձանց ինքնությունները պարզելու, վերջիններիս հայտնաբերելու ուղղությամբ։ Թվում է, թե զգուշանալ պետք է անծանոթներից, սակայն արի ուտես, որ ծանոթները ևս կարող են հանցանք գործել։ Կոմիտասի պողոտայում երիտասարդի ծանոթն ու նրա ընկերները զենք են պահել վերջինիս վրա և հափշտակել փաստաթղթեր, բջջային հեռախոս, լիցքավորման մարտկոց, 7000 դրամ ու դիմել փախուստի։ Արաբկիրի ոստիկանները ժամերի ընթացքում կարողացան բացահայտել ավազակությունն ու ձերբակալել հանցանք կատարած երիտասարդներին։ Զենքի գործադրման ավազակային հարձակման հետևանքով երիտասարդից հափշտակել էին գումար, բջջային հեռախոս և մի շարք կարևոր փաստաթղթեր։ Արաբկիրի բաժնի ոստիկանները ժամերի ընթացքում կարողացան հայտնաբերել և ձերբակալել հանցանք կատարած անձանց։ Նշված ահազանգով մեկնել ենք դեպքի վայր, որտեղ բեզալցակայանի աշխատակիցը հաղորդում է տվել այն մասին, որ նույն օրը ժամը 23:00-ի սահմաններում 35-ից 40 տարեկան մի տղամարդ մոտեցել է իրեն և խնդրել լվացարանի բանալները։ 30 րոպե գտնվելով այնտեղ բեզալցակայանի աշխատակիցը մոտեցել է նրան, որպեսզի տեսնի, թե ինչպես է նրա վիճակը։ Մոտենալուն պես վերջինս քարավարվածել է նրա գլխին, վերցրել իր մոտից 75,000 ՀՀ դրամ և դիմել փախուստի։ Մարտի 22-ին ուշ երեկոյան ոստիկանության Արաբկիի բաժնում հաղորդում տվեց մի երիտասարդ, հայտնելով, որ ժամը 20:30-ի սահմաններում Կոմիտասի պողոտայում ծանոթն ու նրա ընկերները զենք են պահել իր վրա և հափշտակել փաստաթղթերը, բջջային հեռախոս
մասը լիցքավորման մարդկոցն ու 7000 դրամ։ Ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզվել է, որ նշված 3 քաղաքացիները հանդիսանում են Բյուրեղավան քաղաքի բնակիչներ։ Նշված 3 անձանցից մեկը հանդիսանում է Ա. Արամյանը, ով 20 թվականի մարտի 22-ին ժամը 21:50-ի սահմաններում վերջինս Բյուրեղավան փողոցի Սարգսյան 22 հասցեից հայտնաբերվել եւ ավազակային հարցակում կատարելու հիմնավոր կասկածանքով ձերբակալվել եւ տեղափոխվել է ոստիկանության Արաքիրի բաժին, որտեղ վերջինիս անձնական խոզարկությամբ հայտնաբերվել է կրփազենք, իրեղեն հանդիսացող Redmi 5 բջջային հեռախոսը, ինչպես նաեւ 3000 դրամ, որը վերջինիս հայտնացով գողացել է տուժովից։ Հետագա միջոցառումների արդյունքում քրեական հետախույզները պարզեցին նաեւ 22-ամյա երիտասարդի հետ հանցանքը կատարելու պահին եղած մյուս երիտասարդների ինքնությունները։ Դեպքից ժամեր անց ձերբակալվեցին եւ ոստիկանության բաժին տեղափոխվեցին նույն փողոցում բնակվող եւս 2 երիտասարդ։ Մարտի 23-ին առավոտյան ժամը 08:50-ին Սարգսյան փողոցի 15-րդ շենքի մոտից ավազակային հարցակում կատարելու հիմնավոր կասկածանքով ձերբակալվել է նշված երիտասարդներից մեկը, ում անձնական խոզարկությամբ հայտնաբերվել է հանցագործության գործիք հանդիսացող ատրճանակը։ Հանցանք կատարելու մեջ կասկածվող անձինք ներկայացվել են նախաքննական մարմին, դեպքի բոլոր հանգամանքները պարզվում են։ Մեր շուրջ կատարվող իրադարձությունները կարծում եմ պետք է մեզ ստիպեն մի պահ կանգ առնել բարկության պահին եւ հասկանալ, որ յուրաքանչյուր հարց հեշտ է լուծվում սառը գլխով։ Այս պանությունները կատարած անձանցից շատերը չէին էլ պատկերացնում, որ իրենց վեճը կամ այդ օրվա տհաճ խոսակցությունը կարող է բերել ողբերգական հետևանքի, բայց արի ու տես, որ նմանատիպ դեպքերը շատ են, իսկ անհանդուրժողականությունն ու զենքի օգտագործման հարցերը լուծելու սարսափելի երևույթը ցավոք շատանում է մեր հասարակության մեջ։ Վախենում եմ մի օր իրար երեսի նայելով կտեսնենք կամ հանցագործի կամ հանցագործությունից տուժած անձի։ Այս ամենը կարող է կանգ առնել յուրաքանչյուրի սիրավագիտակցության բարձրացմանը զուգահեռ, և հենց այս կարևոր առաքելությունն է, որ մեզ ստիպում է քայլել հանցանքի հետքով։